Տիկին Բաղդասարյան հայտնի դարձավ եւ Աղբան Վարդանյանը, նախկին դաշնակցական, ով ներկայացնում է Ռոբերտ Քոչյանի ազատության վերաբերյալ ձևավորված հանձնախումբը, նշեց, որ 60,000 ստորագրություն է հավաքվել ի պաշտպանություն Քոչյանի եւ նրա ազատության համար, ինչպես նաեւ 60 արվեստագետներ են ստորագրել համապատասխան փաստաթղթի տակ։ Ինքնին այս երևույթին ինչպես եք վերաբերում։ Ինքնին տարօրինակ է, որ 60,000 եւ 60 արվեստագետ, բայց թողնենք այդ կատակը մեկ կողմ, եւ ինձ գոնե հայտնի է, թե ինչ կերպով են կորզվել այդ ստորագրությունները, գոնե Շիրակի մարզում եւ Գյումրիում, ինչ են խոստացել եւ ինչ են առաջարկել դրա դիմաց, եւ ինչ պատրվակով են ստորագրել։ Օրինակ Գյումրիում եղել է, որ Շարլ Անզնավուրի հիմնադրամի հետ կապված են եղել, բազմաթիվ նամակներ ունեմ Facebook-յան օգտատերերից, որոնք նշում էին, որ այսպիսի խնդիր է ծագել։ Այսինքն իրենց հստակ դիմել են ինչ պահանջով, ասելով, որ պետք է ավելի լավ լինի, որ ստորագրեն, առաջարկել են ստորագրել։ Առաջարկների մեջ եղել է, որ հիմնադրամը տրամադրում է իրենց գումար, մոտավորապես գումարներ են նշված, եթե չեմ սխալվում, 200 ամն դոլարին համաժեք, եւ առաջարկել են ստորագրել, հետո պարզվել է, թե ինչի համար են։ Կարծում եմ, որ այս երևույթը պետք է իրավաբանների ուշադրության կենտրոնում լինի։ Ինչ վերաբերվում է արվեստագետներին, դուք շատ լավ գիտեք, որ այդ արվեստագետները հարում են Քոչարյանի ընտանիքին, Քոչարյանի ընտանիքի անդամների հետ փոխկապակցված անդամներ են, որոնք նախկինում էլ իրենց մտերմությունը չեն թաքցրել։ Եթե այս ամենը զուտ մտերմական հարաբերությունների վրա է հիմնված, բնականաբար այստեղ հասարակական պահանջի կամ ձայնի իմաստ չի կարող լինել, այլ հանգամանք է, որ իսկապես յուրաքանչյուր մարդ Հայաստանի Հանրապետությունում ազատ է եւ կարող է ազատ արտահայտել իր քաղաքական հայացքները, բայց եկեք մենք մտերմաբար եւ այն ընդհանուր շահերը, որոնք կան նույն Աղբան Վարդանյանի հետ, նույն այդ արվեստագետների հետ, նույն դաշնակցական գործընկերների հետ, որոնք հեռուստաընկերության խմբագիրների անունից են հանդես գալիս, եւ այն մարդկանց, ովքեր այս շրջանակում տեսնում ենք, որևէ կերպ փոխկապակցված են Քոչարյանների ընտանիքի հետ։ Այս առումով ներկայացնել սա հասարակության պահանջ կամ հասարակական սպասում չի կարող լինել։ Անկամ եթե մենք ենթադրում ենք, որ այդ ամենը կա եւ այդ սպասումը կա, մենք այժմ գտնվում ենք իրավական մեկ գործընթացի շրջանակներում, քրեական գործ է հարուցված, եւ անկախ հասարակական դրամատրությունից, եթե անձը կատարել է հանցագործություն, նա պետք է պատժվի օրենքի ուժով։ Մենք այստեղ չենք նայում քաղաքական նպատակահարմարությունից, չենք նայում քաղաքական սիմպաթիաներից, հա, որոնք կան։ Այստեղ խոսքը գնում է կոնկրետ քրեական հանցագործության մասին, եւ պարոն Քոչարյանը այժմ այդ գործով անցնում է լրիվ այլ կարգավիճակով։ Որևէ մեկը թող փորձ չկատարի այս գործընթացին տա քաղաքական երանգներ, որովհետեւ անկախ մարդու զբաղեցրած պաշտոնից, անկախ ունեցած հաջողություններից կամ վայրի վերումներից, եթե անձը կատարել է հանցագործություն, որն ուղղված է անձանց, այս դեպքում մի ամբողջ ժողովրդի դեմ, ապա որևէ ստորագրություն կամ որևէ աջակցություն չի կարող կյանքի կոչվել։ Մեղադրանք եթե կա, ապա դա պետք է դատարանում ապացուցվի, եւ ապացուցման դեպքում ես վստահ եմ, որ որևէ ստորագրություն որևէ ազդեցություն չի կարող ունենալ։ Դուք պնդում եք, որ այսինքն տարբեր պատրվակներով մարդկանցից պարզապես կորզվել են այդ ստորագրությունները, եւ իրականում այսինքն մարդիկ չեն աջակցում Քոչարյանին եւ չեն ցանկանում իրեն ազատության մեջ տեսնել։ Ես չեմ կարող պնդել եւ ասել, որ չկան մարդիկ, ովքեր ում հայացքները համընկնում են պարոն Ռոբերտ Քոչարյանի հայացքների հետ, խավլիցի, բայց ես ասում եմ այն մեխանիզմը, որը եղել է Շիրակի մարզում եւ որը Գյումրիում, հաստատ կգտնվեն մարդիկ, ում գաղափարները, ում շահերը համընկնում են պարոն Քոչարյանի հետ։ Սա ես չեմ ուզում բերել նույն հարթության վրա, որովհետեւ մարդիկ բազմակարծություն ունեն, եւ ինչու մարդիկ պետք է նաեւ նման կարծիքներ եւ ցանկություններ չունենան։ Այ թե ինչի նման հայացքներ ունեն, սա խնդրի այլ կողմն է, բայց ես ասում եմ այն եղանակներն ու այն տարբերակները, որոնց մասին բազմաթիվ անգամներ խոսվել են եւ որոնք առկա են եղել Գյումրիում ու որոնց մասին ինձ ահազանգել են։ Այսինքն ստացվում է ստորագրությունների մի հատվածը առնվազն ըստեյության կեղծ է, քանի որ մարդիկ այլ նկատառումից ելնելով այլ պատճառով են ստորագրել, սակայն իրականում փաստորեն այլ նպատակ է եղել։ Փաստորեն ստացվում է այդպես, որովհետև այն ահազանգները, որոնք կան, գոնե վկայում են դրա մասին, եւ դրանք եղել են շատ հրապարակային, եւ շատերին հայտնի են այս ամենի հենքում ինչ է դրված։ Բայց ես էլի եմ ասում, նման ստորագրությունները կամ նման դրամադրվածությունները տեղ կունենային, եթե պարոն Քոչարյանի հանդեպ լիներ քաղաքական հետապնդում, քաղաքական ճնշում, կամ ի վերջո նա ունենար քաղ բանդարկյալի կարգավիճակ, որն իրականությանը որևէ կերպ չի առնչվում։
Եվ դառնալով մեկ այլ հարցի, այսօր ասուլիսով հանդեսը եկել ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանը և ազատության մեջ գտնվելուց հետո նրա առաջին թերևս ասուլիսն էր, բավական քննադատել է ներկայիս իշխանությանը Նիկոլ Փաշինյանը, ինչպես եք վերաբերում այդ քննադատության, ինչպես նաև նա կարծիք է հնչեցրել, որ այս իրավիճակը անհասկանալի է և Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցը իր կարծիքով պետք է փոփոխվի։ Յուրաքանչյուր անձ կամ յուրաքանչյուր անձ, ով իրեն կարծում է քաղաքական գործիչ, իրավունք ունի ազատ արտահայտելու իրենց մտքերը։ Սա կարծում եմ մեր կառավարության և մեր, չեմ ուզում ասել, կառավարող ուժի գլխավոր ձեռքբերումներից է ազատություններ, գաղափարական, մտքի արտահայտման, և եթե այդ ազատությունները որևէ կերպ չեն խաթարում մարդու խիղճը և համոզմունքները, ապա այո, դա կարող է տեղի ունենալ։ Չեմ ուզում մեկնաբանել այս հայտարարությունը, որովհետև իր հիմքում որևէ փաստարկ չկա, որը հիմնավոր կարող է լինել։ Այս հայտարարությունների հիմքում զուտ բաց ձևակերպումներ են, որոնք իրականության հետ որևէ աղերս չունեն, և կարծում եմ, որ այն մոտեցումները, որը առաջ են քաշվում, կասկածի տակ կդներ մի ամբողջ կառավարող ուժի տրամաբանությունը, այն գաղափարը, որով եկել է իշխանության, և այն ժողովրդական աջակցությունը, որ մենք ունենք և շարունակելու ենք ունենալ։ Ձեր կարծիքով ինչի համար է Շանթ Հարությունյանի կողմից նման տեսակետներ այժմ առաջ բերվում և արդյոք ձեզ համար այս կամ այն չափով զարմանալի չէ, որ այս ամենը արվում է Շանթ Հարությունյանի կողմից, սակայն հենց այս իշխանության օրոք նա ազատություն ստացավ։ Ես ուզում եմ մենք մեկ բան հստակ հասկանանք, կառավարող քաղաքական ուժը քաղաքական բանտարկյալների նկատմամբ կամ ազատությունների մասին միջնորդություն կամ մասնակցություն չունի։ Մասնակցություն ունի այնքանով, որ դատավորները վերևից չեն կարգադրվել, բայց որևէ քաղ բանտարկյալի իշխանությունը ազատություն չի շնորհել, որ դրա փոխարեն հիմա լոյալություն ակնկալի։ Սա պետք է հստակ հասկանալ, այսինքն մենք որևէ մեկի խափանման միջոցը չենք փոխել այն պայմանով, որ հետագայում նա լռի կամ համագրի մեզ, և կարծում եմ, որ նման օրինակ դրսևորումները դրա վառ ապացույցն են։ Իսկ մնացածը ինչ վերաբերում է այն տրամաբանությանը, և արդյոք եթե Նիկոլ Փաշինյանի կառավարությունը չլիներ իշխանությանը, արդյոք դատավորները նման ազատություն կունենային, արդյոք նրանց վերևից չէին կարգադրի, որ նրանք մնային անազատության մեջ, այս ամենը թողնում եմ Շանթ Հարությունյանի խղճին և համոզմունքներին։